Paulus de Jorjan, du kannst noch mit Hakob schon mal sein, dann alle kommen. Es ist dann Hakob hier auch noch, aber jetzt immer Hakob hin, ne? Aha. Ich lasse das da stehen. Ich habe so viele Leute, ich hasse nicht, ich soll gar nicht, ich habe wohl schon. Immer Hakob hin, warte wie Hakob. Wahnsinn, habe ich dir noch This is the Harkin Dream Leader. This is the Tasna Inna. Double tap or swipe on the right when the ball is in the air. North Alvan, so underway and the players really looking forward to this game. You've lost possession. Now we'll run through the control. Use the B button. Oh, sure. The C button to change the active player. Yeah, yes, I'm seeing yellow soon making Anelem Priamo Efir. Thank you, Reinhold. Renewing Sonic's Wolde. It's with the striker. Chilotin. Well intercepted. Sa, Ima, Nakarubank. Zujama Tasun Mekans, his son Yotin. It's good. Մյած հիստան, 2-27, ավա ես շամը չիշ չէ, ուղ ես չէ, որ այն երկրորդ վիդյոմ կիսատ էինք նկարել, զայատ եմ ստեզար, կներեք էլի դրա համար, դրա վիդյոյի անումն էլ են գրեք կներեք, Ոյ ես ինչ ծուրխպեցինք, իչպիսի սխալ ենք թույլ տալիս ալիելի ժողորդ։ Ու վաղը նաև բացել եմ կանտեյներներ և դրպ ենք խաղալու։ Կանի? Ինքը հատ կանտեյներ։ Ու մի այլ կարգի կներ եք ես ինչ պանը, 26-րոր դրպենը ու ես գոլ չեմ խպել, գոլ Առաջ ենք ասնում, բարձրից փոխանցում, իրոն գլխով, այս մեկը ծնկով դիպենք կնդակի, զամեն միատ կանենք երկրորդ այմից, վատ եմ խաղում, որ այմ կիսը դեշտ մտել է, մենք առաջ, Կազմում փոխանցում ենք, սանուշատում ենք կրիվ որ բերումա, մենք ձիր համար, չրվա 11-ին վիդյո ենք հանում, Ռողջան ես ուզում եմ ռեկլաման եմ Ուրող չկորությում ժողողջան բաժը նորդագրվեք AGTV-ին, AGTV-ին մեկ էլ AMGTV-ին Հետա մախոր վիզիոներ եմ ասել Հաղ ուզում այս վիզիոյի ծար կովերդներում դրեք Ինչ Ալամները Չմորանը Հա էլի դրա համար Ոյ քոր, զրու զրու է 64-0 դրոպենա Հողը գիտեք, ռեալ մանտիկն ենք
the striker. Defender regains possession. And now they'll try and break. He must score. Goal, how's he? João, can the Calabria actually made him? Look at the name. Շողով Վուրջան, ճիշտ ասում եմ, մենք որ պլանշետով ենք նկարում, որ մենք տանկի օնլայն ենք նկարում, ոնց որ կներ եկել է Զայրապկեն նստվեր, նստավ Զայրապկեն ու դրա համար էլի։ Եկ պաս էր խաղանք։ Եթե մարդ ուզում են։ Ինչ? Եթե մարդ ուզում ես մեր հետ ոսկե դուել խաղալ, թող… Ինչ? Թող պատարը ուղարկի։ Ոսկի, տանկի օլայն հետ ես։ Ոսկե մեզ։ Բայց վաղա անպայման է կարելի զնպը։ Challenge there. The defenders back on the ball. Well cut out. Silva. Now this could be costly. Silva. Tell him that he gave. Make zero is. How about the goal though? Exactly what the manager wanted. So much to it. How's Ова мер мод. Кирот. Кирот. Сонжона ноги. Отитон. Икон. Ева. Ангели. Հավարտվեց խաղը, հիմա տել խաղանք, հետո կտնենք երևի հարցակող լավ հիմա հարցակող առնենք։ Ուզողոց մեզ էրան առենք ես մի հատել խաղանք ու ավարտենք։ Ստանցնենք, սկյատեղ, ըհը։ Ես կողում այս ես նենք։ Ստեսիցուն ձեզ այս կամերում այսօրվա։ Բայց լավ մի առաջին տայմը գոնեք խաղանք։ Ոչ։